Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, բայց այնուհանդերձ ինչ եք կարծում, պետք է արդյոք քննարկման առարկա դառնա կամ ուսումնասիրման առարկա դառնա, արդյոք մեր եկեղեցականների շրջանում կան հոգևորականներ, որոնք ունեն ընտանիք, թե չէ, որովհետև Նիկոլ Փաշինյանի այս դատապարտելի գրառումները մի կողմ, այս հարցը թե նախկին իշխանության օրոք, թե այս իշխանության օրոք միշտ այսպես օդից կախված է եղել։ Պետք է այդ հարցին վերջնական պատասխան տրվի, թե ոչ։ Եկեղեցականներին չի արգելվում ընտանիք ունենալը։ Կուսակրոն որևէ եկեղեցական ընտանիք չունի։ Ես բոլոր կուսակրոն քահանաների ընտանեկան դրությանը տեղյակ չեմ, ես ԶԱԳՍ-ի վարիչ չեմ, բայց հայկական եկեղեցու կանոնադրությամբ կանոնակարգը արգելում է կուսակրոն քահանաներին, կուսակրոն եկեղեցականներին ընտանիք ունենալ։ Եթե կան խախտումներ, վստահ եմ Մայրաթոռը ունի գործիք իր եկեղեցականներին, իր սպասավորներին կարգի հրավիրելու համար։ Դա խուլիգանական գրառման թեմա չի կարող դառնալ, անպատասխանատու հիմնազուրկ եւ խոհանոցային բամբասանքի մակարդակի։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։